գործընթացների բնույթը մի քանի մանրամասնություն։ Ես խոսքի, մամուլի ազատության մասին խոսակցությունը սկսելուց միշտ մի նախադասություն եմ օգտագործում, ասում եմ, որ երբեք իշխանությունը մամուլին չի սիրում, երբեք մամուլի համար հեշտ չէ, երբեք լրագրողները զերծ չեն ճնշումներից։ Երևի նաև դա բոլոր երկրներում է այդպես։ Մենք երկար տարիների, գոնե ես 30 եւ ավելի տարիներ լրագրության մեջ եմ եւ այս ամբողջ ընթացքում իմ նաև ինձ նկատմամբ եղած իրադարձությունների սպեկտրում եմ ես անալիզ անում այս ամենը եւ տեսնում եմ, որ միշտ եղել են ճնշումներ իշխանությունների կողմից, ուղղակի դրանք տարբեր բնույթի են եղել, տարբեր փուլերում, տարբեր ձևով են արտահայտվել։ Բայց այն, որ մենք ունենանք փողոցից, քաղհասարակությունից, մամուլից եկած իշխանություն, որը կկիրառի դաժան ճնշումներ լրատվամիջոցների նկատմամբ, ճիշտն ասած, ես գոնե 18 թվականին չէի պատկերացնում։ Հակառակը, ինձ թվում էր, որ նախկին խմբագիր, նախկին լրատվամիջոցների ղեկավարներ, լրագրողներ, քաղհասարակության ներկայացուցիչներ, այդ խումբը քաղպայմանագիր կոչվող, որը իշխանության է եկել, պետք է ավելի բարենպաստ միջավայր ստեղծի լրագրողների համար եւ մեզ համար պիտի աշխատելը հեշտանա, պիտի մեզ համար ավելի մեզ գնահատեն, ավելի գուցե նաև ինչ որտեղ արտոնյալ պայմաններ ստեղծեն, որպեսզի լրատվամիջոցները գործեն, որովհետև գոնե իրենք իրենց մաշկի վրա զգացել են այդ ճնշումները եւ պետք է դրանից հետևություններ արած լինեին։ Բայց ցավոք սրտի, ինչպես տեսնում ենք, 18 թվականից հետո բազմաթիվ իրադարձություններ տեղի ունեցան լրատվամիջոցների հետ կապված, որոնք վկայում են այն մասին, որ այս իշխանությունը չունի հարգանք լրատվամիջոցների հանդեպ, չի գիտակցում լրատվամիջոցների դերն ու նշանակությունը հասարակության մեջ եւ հակառակը ամեն գնով փորձում է փակել մեր բերանը, զսպաշապիկ հագցնել, այնպես անել, որպեսզի մեր աշխատանքի հնարավորությունները ավելի սուղ լինեն, սեղմ լինեն եւ մենք ավելի կաշկանդված լինենք, քան նախկինում էինք այն ատելի նախկին իշխանությունների օրոք։ Դե ես չգիտեմ ում հետ ինչպես, բայց հրապարակի նկատմամբ ճնշումները սկսվել են հենց 18 թվականից, հա, կարծեմ օգոստոս ամիսն էր, որ ֆլեշմոբ սկսեցին քաղպայմանագրի պատգամավորները, հրաժարվեք բաժանորդագրությունից, մի կարդացեք հրապարակ այդպիսի կոչի ներքո։ Իհարկե, դա դեռ ծաղիկներն էին, այսպես ասած, շատ մեղմ ճնշումներ էին դրանք, հետո դրանք նոր նորանոր ձևեր ստացան, դրսևորումներ ստացան եւ հիմա մենք ինչ ունենք։ Հիմա մենք ունենք այնպիսի վիճակ, որ ուրեմն անընդհատ հայցեր, հավատարմագրումից զրկել, լրատվամիջոցների, լրագրողների նկատմամբ բռնություններ, եւ դա եւ ֆիզիկական բռնություններ, եւ վերբալ բռնություններ, ունենք նաեւ արդեն փաստեր, որ ազատ խոսքի համար գոնե ոդքասթ վարող մարդիկ հայտնվում են բանտում, ունենք քրեական գործ հարուցելու փորձ, ունենք նաեւ քաղաքացիական հայցեր, որտեղ իրենք արդեն միլիոնների տուգանքներ են նշանակում լրատվամիջոցների նկատմամբ, եւ ամենակարևորը, մի քանի ՔՊԱ-ական կարկառուն դեմքեր արդեն սովորույթ են դարձրել ամեն օր եթեր մտնեն, լայվ մտնեն, ստատուսներ գրեն լրատվամիջոցների դեմ, թիրախավորեն լրագրողներին եւ լրատվամիջոցներին, ատելության խոսք տարածեն, իրենց կարծիքով պահանջներ ներկայացնեն, հաշվետվություններ պահանջեն, հա, ֆինանսական միջոցների եւ այլն եւ այլն։ Այս բոլորը, երբ որ ամբողջության մեջ նայում ես, ուղղակի սարսափում ես, թե այդ երիտասարդները, որոնք ժամանակին երջանիկ կզգային, եթե մենք իրենց հետ սուրճ խմեինք, զրուցեինք, իրենց հետ շփվեինք, հիմա այսօր ինչպիսի դաժան ատելություն են տածում լրատվամիջոցների եւ լրագրողների նկատմամբ։ Հիմա եթե վերադառնանք հրապարակին, մենք իհարկե սովոր ենք, հա, դատական հայցեր շատ ենք ունեցել, այդ հայցերի մեծ մասում հաղթանակ ենք տարել, այդ նախկին, ուրեմն, կախյալ դատարանների պայմաններում բազմաթիվ հաղթանակներ ենք արձանագրել, բայց հիմա իրավիճակը փոխվել է։ Առաջ եթե մեզ դատի էին տալիս ընտանիքի անդամները իշխանավորների կամ իրենց ինչ-որ ենթականեր եւ այլն, գոնե ոչ առաջին դեմքերը, ապա հիմա մենք փաստ ունենք, երբ որ երկրի ղեկավարը ոնց որ ասում են, իր ծանր տեղը թեթևացրել է եւ դիմել է դատարան Հրապարակ օրաթերթի դեմ մի անմեղ հարցադրումներով լի հրապարակման համար, որտեղ ընդամենը մենք իրեն վերադարձրել էինք իր գրած ստատուսները սրբազանների եկեղեցու դեմ, հա, իր ոճով հեղինակը, այսպես ասած, պամֆլետ, հրապարակախոսական մի նյութ էր արել, դավաճանում է արդյոք Նիկոլ Փաշինյանը իր կնոջ հետ։ Հրապարակումը պարզվեց, որ խիստ զայրացրել է Նիկոլ Փաշինյանին եւ հենց ինքը նույն օրը հայտարարեց, որ դիմելու եմ դատարան, ուրեմն դիմեց, 1 միլիոն դրամի պահանջ ներկայացրեց, նաև փաստաբանի ծախսեր դրան գումարած եւ այլն եւ այլն։ Մոտ 6-7 ամիս դատավարությունը ընթացել է եւ մենք ունենք արդեն առաջին ատյանի որոշումը։ Ելնելով նրանից, որ մեր վեճի մի կողմում երկրի առաջի դեմքն է, վարչապետն է, եւ մյուս կողմում մի անպաշտպան փոքր լրատվամիջոց է, ես կարող եմ այսօր գնահատել, որ վճիռը ի օգուտ մեզ է, ըստ էության, որովհետև դրամական պահանջն ամբողջությամբ մերժվել է, նույնիսկ փաստաբանի ողջամիտ ծախսերի մեծ մասն է մերժվել, այսինքն դատավորը փորձել է, այսպես ասած, ինչ որ միջանկյալ ելք գտնել, որ ոչ արդարության դեմ շատ գնա, ոչ էլ վարչապետին զայրացնի, որովհետև հայտնի է, թե այդ զայրույթը հետո ոնց է անդրադառնում իրենց պաշտոնի, իրենց հետագա պաշտոնավարման վրա։ Մենք իհարկե դիմելու ենք, հիմա արդեն պատրաստում ենք վերաքննիչ բողոքը, շարունակելու ենք, ուրեմն բողոքարկելու ենք դա, որովհետև այդտեղ բացառապես, բացարձակապես չկա զրպարտության նշույլ անգամ եւ նույնիսկ, չգիտեմ, վիրավորանք էլ չկա, այսպես ասած, հա, մարդը եթե ինքը գրում է դոմփել, մոմփել, մանկապիղծ, սրբապիղծ, չգիտեմ, էս են, մի քաղաքացի էլ կարող է իրեն ինչ-որ հարցադրումներ անել, օդում պտտվող այդ լուրերը շրջանառել եւ հարցնել, բա եթե դու հարց ես տալիս կաթողիկոսին զավակ ունես թե ոչ, մենք էլ կարող ենք քեզ հարցնել, դավաճանում ես արդյոք քո կնոջը թե ոչ։ Դա քաղհայցի մասով, հա, բայց պարզվում է, որ քաղհայցը չի բավարարում, հա, այս իշխանավորներին, իրենք արդեն այդ իրանց համար փոքր է, նեղ է այդ շապիկը, հա, իրենք ավելի մեծ պատիժներ են ուզում լրագրողների համար, ուզում են, որ նրանք նստեն, դատվեն, հետապնդվեն, վարկաբեկվեն, այսպես հնարավոր ամեն ինչ պիտի անեն, որպեսզի լրատվամիջոցների կյանքը դժոխքի վերածեն, հա, դրա համար ինչ են արել։ 2024 թվականի դեկտեմբերի 12-ին, որ ասում է Նարդոսի գործը կա, չէ, որ ինչ պատահեց, երբ որ երկու կտոր շաքար պակասեց բանից, շաքարամանից։ 2024 թվականի դեկտեմբերի 2-ին ես մի խմբագրական եմ գրել, ընդ որում ես խմբագրականներ գրում եմ 18 տարի շարունակ ամեն օր, շաբաթը 5 անգամ։ Հրապարակախոսական փոքրիկ 1500 նիշից կազմված տեքստեր են դրանք, այդ օրվա իրադարձություններն են վերլուծում, իմ մեկնաբանություններն եմ տալիս։ Այդ խմբագրականը, խմբագրականի մեջ իշխանությունը տեսել է բռնության կոչ, բռնության քարոզի արդարացում, ենթադրյալ, հա, այդպես ասենք, եւ հենց 24 թվականի ուրեմն վերջին, ենթադրում եմ տենց երևի հունվարին, հա, նաեւ 25 թվականի դատախազությունը մի գրություն է ուղարկում քրեական ոստիկանություն, ասում է, այստեղ կա այսպիսի հանցակազմ, խնդրում եմ քննել այդ գործը։ Եւ 24, ուրեմն 25 թվականի հունվարից մինչեւ 26 թվականի ապրիլ ամիսը այդ գործը քննել են։ Քննել են առանց ինձ տեղեկացնելու։ Իհարկե գործը հարուցել են փաստի առիթով, փաստը դիտել են այդ հրապարակումը, եւ ուրեմն մի ամբողջ տարի, 2-3 ամիս մեծ խումբ քննիչներ, ընդ որում ես գործի նյութերը նայեցի, դրանք ուրեմն 100 էջից ավելի գործի նյութեր են։ Այդքան աշխատանք են տարել այդ մի տարի 2 ամսում։ 4 քննիչ է փոխվել։ Մեկը ասել է՝ ես զբաղված եմ, չեմ կարող զբաղվել, մյուսն ասել է՝ ես, չգիտեմ, գնում եմ ուրիշ աշխատանքի, խնդրում եմ ինձ ազատեք այս գործից, երևում ա որ իրենք էլ են տեսել, որտեղ գործ չկա, ամոթը հարուցել է։ Եվ ինչ են արել ուրեմն, դատախազությունում են, հա, հայտնաբերել, որ այդտեղ կա բռնության կոչ, դիմել են ուրեմն ոստիկանություն, ոստիկանությունը ուղարկել է քննչական կոմիտե եւ մի տարի 2 ամիս քննել են։ Ուղարկել են բարեբախտաբար դատա լեզվաբանական եւ դատա հոգեբանական փորձաքննությանը։ այդ տեքստը։ Ուրեմն հարցադրումներ են արել փորձագետներին, կա արդյոք այստեղ բռնության կոչ, թե չէ։ Ովքեր կարող էին կարդալ այս տեքստը եւ դրանից հետո զենքը ձեռքն առնել ու դուրս գալը պայքարի։ Ուրիշ լիքը տենց հարցեր, հա, փորձագետներին ուղղված։ Փորձագետները բարեբախտաբար, երևի իմ բախտից է, որ մի քիչ բարեխիղճ մարդիկ են եղել եւ օգտագործելով բազմաթիվ մի մեծ մենակ մի երեք էջ գրականության կցված գրականությունն է, թե ինչի հիման վրա են այդ փորձաքննությունը արել, գրել են, որ չկա այստեղ կոչ, ճիշտ է օգտագործված է զինվորականներ, մտավորականներ, քաղաքական գործիչներ տերմինները, բայց դրանք ընդհանուր հասկացությունների իմաստով են ձևակերպված, ոչ թե կոնկրետ որպես թիրախային խումբ, որոնց կոչ է անում Արմինե Օհանյանը գնան բռնություն գործադրեն։ Եվ մի խոսքով մի զավեշտի փորձաքննության եզրակացությունը կարդալուց ես բարձր ձայնով ծիծաղել եմ, որովհետև շատ շատ զավեշտական է, որ իմ տեքստը նման վերլուծության է ենթարկվել, նման մանրակրկիտ ամեն բառը դրել են, ուրեմն պարզաբանել են, թե դա ինչ է իրենց ներկայացնում։ Ի վերջո, դե քանի որ փորձագետները գրել են, որ բռնության կոչ չկա, ստիպված են եղել կարճման որոշում կայացնել։ Ես ենթադրում եմ, որ եթե մի փոքր ուրեմն կարճելու տեղ ունենային, գործը կհարուցվեր, բայց ուրիշ ավելի հետաքրքիր բան կա այս գործի մեջ։ Ուրեմն օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացրել քննիչները։ Այդ հարցադրումները որ տեսնեք, դրանք շատ շատ բնութագրական են էլի այս իշխանության համար։ Օրինակ, ասենք հարցադրում կա, ասում է, պարզեք, արդյոք Արմինե Օհանյանը կապ ունի այլ բռնության կոչեր անողների հետ, որոնք, ասենք, Facebook-ում նման կոչեր են տարածում։ Այսինքն, եթե հանկարծ պարզվեր, որ ես, չգիտեմ, ում հետ, ում ասեմ, Միքայել Աջապահյանի հետ առնչություն եմ ունեցել, մի անգամ սուրճ եմ խմել կամ շփում եմ ունեցել, իրենք կարող էին ասել, որ սա բանդա է, կազմակերպված իրար հետ գործել են, այն մեկը խմբագրական է գրել, մյուսը հարցազրույց է տվել, ոնց որ այսօր այդ երեխաների դեպքն են, չէ՞, արել, որ իր երեք հոգով մեկը կազմակերպիչն է, մեկը պատվիրատուն է։ Կամ օրինակ հարցադրում են արել, ինչ շահագրգռություն է ունեցել Արմինե Օհանյանը այս հրապարակումը անելիս։ Կա արդյոք նյութական շահագրգռություն, կա արդյոք պատվիրատու, դրդիչ, որը դրդել է նրան գրել այս տեքստը։ Դուք չեք պատկերացնի, սա այս քրեական վարույթը, որը նախաձեռնվել է այդ 100 էջը, դա քաղաքական հետապնդման դասական ապացույց է։ Այդ ուղղակի այդ գործի նյութերը դնես հրապարակես, ցույց կտաս, որ թե ինչ դատարկ, անիմաստ, փուչ գործով են զբաղված մեր իրավապահները, ինչպիսի պատվերներ են իրենց իջեցնում քաղաքական իշխանությունից, ինչքան անիմաստ ժամանակ են վատնում քննիչները, դատախազները, տարբեր տեսակի օպերատիվ աշխատողներ, եւ ինչպիսի կանխակալ վերաբերմունք ունեն ցանկացած խոսքի նկատմամբ, հա, կլինի խմբագրի խոսք, լրագրողի խոսք, սրբազանի խոսք, քաղաքական գործչի խոսք, կապ չունի։ Սա ըստ այդ եմ, եթե դա քաղաքական համարում է, քաղաքական հետապնդման դասական օրինակ, կարճման որոշումը քաղաքական որոշում է ըստ ձեզ, թե իրավական։ Կա, գուցե կա նաև քաղաքական կոմպոնենտ այն իմաստով, որ թերևս ես կարծում եմ, այս բոլորը իհարկե ենթադրությունների դաշտից է, հա, բան չունենք, այդպես ապացույցներ չունենք։ Ես ենթադրում եմ, որ մի տարի պահել են, մի տարուց ավելի պահել են այդ գործը, մտածել են, որ ինչքանով դա արդյունավետ կլինի դրա հարուցումը, դրա հարուցումը եւ բանը, բերած աղմուկը, էդ էլ կա, եւ աղմուկը իրենց օգուտ կլինի, թե վնաս կլինի։ Հիմա այս, գիտեք, մի քիչ ես հասկանում եմ, որ շատ մեծ չի տարբերությունը խմբագրի, սրբազանի եւ մյուսի միջեւ, իրենց համար կապ չունի, հա, ով է խոսողը, բայց ամեն դեպքում միջազգային նաև ավանդույթներից ելնելով ես հասկանում եմ, որ խմբագրին զուտ խոսքի, զուտ իր հոդվածի համար մեղադրանք հարուցելը կարող էր խնդիրներ առաջացնել իրենց համար։ Իրենք երևի ինչ որտեղ նաև ինչ որ մարդիկ ձեռնպահ են մնացել այդ կտրուկ քայլերին գնալուց։ Եւ երկրորդն էլ կա, Նարինե ջան, գուցե ընդամենը սա, այսպես ասած, զանգ են հնչեցնում, վախեցնում են բոլորին, ցույց են տալիս, որ մենք ոչինչի առաջ կանգ չենք առնելու։ Մենք ցանկացած մեկի հանդեպ կարող ենք հարուցել քրեական գործ։ Այդ մեկը կլինի Արմինե Օհանյանը, որը 20 եւ ավելի տարի ընկերություն է արել Նիկոլ Փաշինյանի հետ, թե կլինի հարգված սրբազան եպիսկոպոս, թե կլինի բարերար, որը միլիարդներ է ծախսել Հայաստանում, իրենց համունենք, իրենք ուզում են ասել, մենք չունենք կարմիր գծեր։ Դուք իմացեք, որ բոլորդ հարվածի տակ եք, բոլորիդ նկատմամբ կարող է հետապնդում հարուցվել, բոլորդ կարող եք հայտնվել բանտում։ Ինձ թվում է, այդպես մի քանի բան իրար գումարվել է ուղղակի։ Եվ մի բան էլ ավելացնեմ իմ խոսքին, ուրեմն պարզ է, չէ, որ այս քրեական վարույթը, որ իրականացրել են, նաև պետական միջոցներ են ծախսվել, չէ, բյուջեի միջոցներ են ծախսվել, այդքան մարդիկ վարձատրություն են ստացել, այդքան մարդիկ հնարավորություն չեն ունեցել այդ իրավապահները զբաղվելու ավելի կարևոր հանրային վտանգավորություն ներկայացնող գործերի քննությամբ ու բացահայտմամբ։ Եվ վերջապես, փորձաքննության եզրակացության համար պետությունը վճարել է 198 հազար դրամ։ Այդ 198 հազարի կեսը տային ինձ, ես կգրեի, կտայի ես եզրակացությունը։ Շատ լավ, խնդրեմ ներկայացրեք ձեր հարցը։ 160 շատ Խաչատրյան։ Տիկին Օհանյան, իրավիճակը, որը դուք ներկայացրեցիք, դուք միայն